домик. Тут живут прекрасные, добрые, благодетельные люди. Պարոն Իոսիլյանի, անչափ ուրախ ենք ձեզ ողջունել առաջինալիքի եթերում, Ոսկե Ծիրանի շրջանակներում։ Կարծում եմ առաջին անգամ չեք Հայաստանում։ Առաջին անգամ չեմ Երևանում, կարծում եմ 4-րդ։ Վերջին անգամ վաղուց եմ եղել այստեղ, այն ժամանակ դեռ ողջ էր Վազգեն առաջին կաթողիկոսը։ Ժամանել եք Ֆրանսիայից թե Վրաստանից։ Ֆրանսիայից։ Հիմա այնտեղ եք բնակվում։ Ես ապրում եմ այնտեղ, որտեղ աշխատում եմ, եթե աշխատում եմ Ֆրանսիայում, ուրեմն ապրում եմ Ֆրանսիայում, երբ չեմ աշխատում, ես վերադառնում եմ տուն, Թբիլիսի։ Ինչու որոշեցիք կարիերան շարունակել Ֆրանսիայում, այլ ոչ թե Վրաստանում, հայրենիքում։ Գիտեք, բոլոր այն ֆիլմերը, որ ես նկարում էի, անգամ կարճամետրաժները, եթերի իրավունք չէին ստանում, ժամանակներն էին այդպիսին, գրաքննությունը ենթարկվում էր ժամանակի գաղափարախոսությանը։ Բայց եղավ մի պահ, կարողացա նկարել «Հովերգություն» ֆիլմը։ Այդ ֆիլմից հետո Գոսկինոն ինձ արգելեց ֆիլմ նկարել։ Դրանից հետո ես չնկարեցի 8 տարի։ Հետո դա նրանց ձանձրացրեց, քանի որ արդեն պերեստրոյկայի ժամանակներն էին սկսվել։ Մոսկվան ինձ թույլատրեց գնալ արտասահման, ակնկալելով, որ ես այնտեղ կմնամ եւ այլևս չեմ վերադառնա։ Սակայն ես չմնացի, նկարահանեցի Լուսնի ֆավորիտը ֆիլմը եւ վերադարձա։ Այդ ամենը կինոմատոգրաֆիայի ղեկավարության մոտ զայրույթ առաջացրեց։ Նրանց համար դա անսպասելի էր, բայց քանի որ պերեստրոյկայի ժամանակներն էին եւ կինոմատոգրաֆը խորհրդային պրոպագանդայի գործիքն էր, այն փակվեց։ Դրա կարիքն այլևս չկար։ Դադարեցվեցին բոլոր ֆինանսական միջոցները, որոնք տրամադրվում էին այդ ոլորտին։ Մոսֆիլմում վազվզում էին քաղցած շները, Լենֆիլմը փակվեց, Երևանում եւս ոչ ոք չէր աշխատում։ Միայն Փարաջանովին Թբիլիսիում մեծ դժվարությամբ հաջողվեց նկարահանել մեկ ֆիլմ։ Դրանով ամեն ինչ եզրափակվեց եւ ես ստիպված նորից գնացի Ֆրանսիա։ Այնտեղ նկարեցի եւս մեկ ֆիլմ։ Ես կարծում էի այնտեղ կնկարեմ այն, ինչ ուզում եմ, բայց պարզվեց այնտեղ էլ դժվարությունները քիչ չէին։ Եթե մեզ մոտ կար գաղափարական գրաքննություն, ապա Ֆրանսիայում հանրային գրաքննություններ։ Ինչպես հայտնի է, բարձր հասարակությունը, որը պետք է պրոդյուսերներին իրենց ֆիլմերն իրականացնելու համար, երբեմն ունենում է ցածր ճաշակ, բանն այն է, որ այդ հասարակությունը դաստիարակված է Հոլիվուդի եւ հեռուստատեսության համար։ Մի բան էլ կա կինեմատոգրաֆում, այն մարդիկ, ում համար ես ֆիլմ եմ նկարում, այլևս կինո եւ թատրոն չեն հաճախում, հիասթափվել են։ Իսկ 20-ամյա երիտասարդները, որոնք կինոթատրոն են հաճախում, ֆիլմը դիտելիս ուտում են փոփքորն, քանի որ վստահ են հոլիվուդյան ֆիլմերի երջանիկ ավարտին։ Ստացվում է, որ այդ մակարոնային ֆաբրիկան նրանց սնունդ է տալիս զվարճանքի համար։ Հայտնվեց հեղինակային կինո տերմինը, որը կիսաարհամարական է։ Կար շահավետ կոմերցիոն կինո եւ դրա կողքին հայտնվեց նաեւ հեղինակայինը։ Ես եւ իմ հարգաժան գործընկերները վստահ ենք, որ կինոն լինում է միայն մեկը՝ հեղինակային, այլ ոչ թե հոսքագծային։ Գաղափարախոսական գրաքննությունը հետաքրքիր էր նրանով, որ ինձ այնուամենայնիվ հաջողվում էր նկարահանել ֆիլմեր։ Դրանք հետո էին արգելվում։ Ես ֆիլմեր էի նկարում Վրաստանում, այլ ոչ թե Մոսկվայում։ Այնտեղ իմ գործընկերները ուղղակի խեղդվում էին։ Վրաստանում նկարահանելու ժամանակ միշտ Մոսկվայից հանձնաժողով էր գալիս։ Դրա համար պետք է շատ արագ նկարահանել, մինչև նրանց գալը։ Այն ժամանակ ֆիլմի նկարահանման ժամանակահատվածը տևում էր 6 ամիս, իսկ ես նկարեցի 2 ամսում, ու երբ հանձնաժողովը գալիս էր, ես առանձին հատվածներ էի ցույց տալիս նրանց։ Նրանք հեռանում էին առանց իմանալու, որ ֆիլմն իրականում արդեն նկարահանված է։ Միևնույն ժամանակ կարելի ասել, որ գրաքննիչներն էին տարբեր։ Նրանց մեջ կային մարդիկ, ովքեր տարապում էին արքելոգի գործն անելիս, այսինքն բոլորն էին այդ գաղափարային տոտալիտար ռեժիմի ճնշման տակ։ Կային նաև գրաքննիչներ, որոնք հաճախ մեզ օգնում էին իրենց խորհուրդներով։ Ավելի լավ է ասում էին՝ մի գրեք այդպես, այլ այսպես։ Այդ դեպքում այն կընդունվի, մենք աջակցենք։ Արդյունքում նրանք մասնակից էին դառնում այդ հանցագործությանը։ Քիչ ռեժիսորներ կային՝ Գյորգի Շենգելայա, Էդգար Շենգելայա, Անդրեյ Տարկովսկի, Իլյա Ավերբախ, Գլեբ Պամֆիլով, Սերգեյ Փարաջանով, Իլիենկոն եւ Օսիկոն, Ուկրաինայից, շատ քիչ էին։
Խորհրդային միությունում յուրաքանչյուր տարի նկարահանվում էր մոտ 500 ֆիլմ, սակայն երկու ձեռքերի մատների վրա կարելի էր հաշվել, թե քանի հեղինակ ու ռեժիսոր կար, ովքեր լուրջ արտադրանք էին տալիս, մնացածը անբովանդակ, անհեթեթ մակարոնային ֆաբրիկայի արտադրանք էին։ Մի առիթով դուք ասել եք, որ այսօր կինո չկա, ինչի նկատի ունեիք։ Կարելի ասել, որ այսօր նրանք հաղթել են, կան նրանք և կանք մենք, այսինքն առևտրականները հաղթել են և հաղթել տարբեր առումներով, և տեխնիկապես, և ֆինանսապես, փչացրել են հանդիսատեսի ճաշակը, ստիպել համակերպել իրենց հոլիվուդյան դիցաբանական մտածելակերպի հետ։ Նրանք հաղթել են, որովհետև փող են աշխատում, առևտրական են, ով առևտրական չէ, այսօր նրա համար շատ դժվար է։ Ժամանակին, երբ Գերմանիան գրավել էր Եվրոպան, բազմաթիվ ռեժիսորներ մեկնեցին Ամերիկա, մասնավորապես իտալացի ռեժիսորներ, սակայն Հոլիվուդում էլ չկարողացան ոչինչ անել, որովհետև այդ հարցությունը չէր, իսկ Հոլիվուդից փախան Չապլինը, Օրսոն Ուելսը։ Նրանք եկան Եվրոպա, բայց կորցրին ձեռագիրը։ Դժվար էր, բայց նույնիսկ այդ պայմաններում Օրսոն Ուելսը նկարեց քաղաքացի Քեյնը ֆիլմը, Ժակ Տատին նկարեց Իմ քեռին ֆիլմը։ Էյզենշտեյնը շատ լավ ֆիլմ նկարեց Մեքսիկայի մասին և թողեց Նյութը Ամերիկայում, իսկ այնտեղ դրանից աղցան սարքեցին։ Ճիշտ է, բոլոր ռեժիսորների համար պայմանները անբարենպաստ էին, բայց ամեն դեպքում նշանավոր գործեր ստեղծվեցին։ Հիանալի հայ ռեժիսոր էր Բեկնազարովը, ով նկարեց Պեպո ֆիլմը, շատ լավ ֆիլմ է։ Էլ չեմ խոսում Փարաջանովի մասին, ով հիանալի ռեժիսոր է, նա կատաղի զայրույթ առաջացրեց իշխանությունների մոտ և նրան բանտարկեցին, որպիսի ձերբազատվեն նրանից, Տարկովսկուն նույնպես սադրեցին, այդպիսի տհաճ դեպքեր էին լինում, բայց այսօր վիճակն ավելի վատ է, քանի որ ոչ ոքի այլևս հոգևոր սնունդ պետք չէ։ Իմ գործընկերների համար շատ դժվար է, սակայն Վրաստանում այսօր երիտասարդ նոր սերունդ է աճում, հիմնականում աղջիկներ, որոնք հեռանկարային ֆիլմեր են նկարահանում։ Ճիշտ է, գումարները քիչ են տրամադրվում, բայց բարձր որակի կինեմատոգրաֆ է։ Դուք չեք սիրում նկարահանել հայտնի դերասանների, ինչի հետ է սա կապված։ Դիտեք իմ ֆիլմերն ու պատկերացրեք, որ եթե այնտեղ խաղային Բելմոնդոն, Կատրին Դենյովը, Բրիջիտ Բարդոն, ինչ կստացվեր, նրանք կպչացնեին ֆիլմս։ Ես կարծում եմ, որ հռչակավոր արտիստի մասնակցությունը ֆիլմում վտանգավոր է, ասվում է Ժերար Դեպարդյեն այսինչ ֆիլմում, այլ ոչ թե այսինչ ֆիլմը։ Մի անգամ նկարահանեցի հայտնի դերասան Միշել Պիկոլին Տատիկի դերում, ոչ ոք այդպես էլ չճանաչեց նրան ֆիլմում, մինչև լրագրողների աղմուկ բարձրացնելը, որ Տատիկի դերում Տատիկ չէ, այլ Պիկոլին է։ Նա ուրախությամբ խաղաց այդ դերը, քանի որ առաջին անգամ էր կնոջ կերպարի մեջ։ Կեղծամ էր հագել, ականջողեր, ժաբո, և երբ նկարեցինք, զարմացել էր, թե որքան նման է իր մորը։ Դուք նաև չեք սիրում ձեր ֆիլմերում օգտագործել հնչյունային էֆեկտներ, սա կապված է սցենարի հետ, թե կա այլ պատճառ։ Երաժշտությունը պետք է լսել, հենց դրա համար էլ այն գոյություն ունի։ Իմ գործընկերներից շատերն իրենց ֆիլմերում օգտագործում են Բախի կամ Բեթովենի երաժշտությունը, բայց Բախը կամ Բեթովենը նրանց համար չեն գրել այդ երաժշտությունը։ Ամերիկյան ֆիլմերում կա մի հասկացություն, կիլոմետրերով երաժշտություն, երբ երաժշտությունն ուղեկցում է սկզբից մինչև վերջ։ Դրանք կարծես ձեռնափայտեր լինեն կաղացող ֆիլմի համար։ Երաժշտությունը նախազգուշացնում է վտանգի մասին, ընդգծում է քնարական պահերը։ Երաժշտություն կարելի է օգտագործել ֆիլմում, բայց այն դեպքում, երբ օրինակ ինչ-որ մեկը միացրել է պատեֆոնը, թոխնչի, կամ ինչ-որ մեկը ջութակ է նվագում ու մենք տեսնում ենք, որ նա գամմա է նվագում կամ պարապում, այսինքն երաժշտությունը հնչյունային գծի մի մասն է կազմում, չէ որ մենք նաև համր կինո ենք նկարում, կինոյի երաժշտության հետ պետք է շատ զգույշ լինել։ Եթե երաժշտություն են գրում հենց ձեր ֆիլմի համար, դա դժբախտություն է, որովհետև այն կարող է ձեզ դուր չգալ, համապատասխան չլինել, իսկ կոմպոզիտորը վիրավորվում է, ավելի լավ է գործ չունենալ դրա հետ, բոլոր դեպքերում պետք է նկարահանել հնչյունային կինո, գնացքի ձայն, ծովի, ամպրոպի, դրան, ճռոց, ճիչ, շշուկ և այլն։ Սովորաբար դուք խուսափում եք երկխոսություն նկարահանելուց, փորձում եք այնպես նկարահանել ֆիլմը, որպեսզի թարգմանության խնդիր չլինի, այդպես է։ Երբ փակես աչքերդ ու ամեն ինչ հասկանաս, այդ դեպքում էլ ինչու ես ֆիլմ նկարում։
Մեկ այլ բան էլ կա, եթե չես հասկանում լեզուն, ուրեմն անհրաժեշտ է ենթագրեր գրել կամ կրկնօրինակել։ Հայերեն, վրացերեն կամ ռուսերեն կրկնօրինակել ճապոնական ֆիլմերը ծիծաղելի է, որովհետև իտալացին կամ ճապոնացին ռուսերեն չի խոսում, այդ դեպքում հարկ է լինում օգտագործել սուբտիտրեր, որոնց ընթերցումը ժամանակ է խլում հանդիսատեսից և շեղում ուշադրությունը էկրանից։ Այդքան բազմաթիվ վայրերում եք նկարահանել ֆիլմեր, նույնիսկ Աֆրիկայում, ինչպես նշեցիք, իսկ կա մի ֆիլմ, որի մասին դեռ երազում եք։ Ոչ, այդպիսի ֆիլմ չկա, որի մասին ես երազեմ։ Կարծում եմ, իմ հնարավորությունները սահմանափակ են, ելնելով իմ դասերակցությունից եւ մտածելակերպից, իմ սիրած եւ չսիրած երևույթներից։ Իսկ դասական գրքերի էկրանավորում ես չեմ անի, որովհետեւ կարծում եմ, գրքերը պետք է կարդալ, ոչ թե նկարել։ Ունենալով այնպիսի հեղինակներ, ինչպիսիք են Լև Տոլստոյը, Չեխովը, Բուլգակովը, Ժոշչենկոն, գուցե պատվաբեր է, բայց նաեւ ամոթ է։ Իսկ երբ էկրանավորում են այդ գործերը, որպես կանոն այլանդակում են տեքստը, և դա էթիկայից դուրս է։ Ինչ եք կարծում, արդյոք հնարավոր է այսօր հեղափոխություն անել կինոյում։ Նրանք արդեն կատարել են հեղափոխությունը, ոչնչացնելով ժապավենի վրա նկարելու և մոնտաժելու մեթոդը։ Դա շատ կարևոր է, որովհետև ֆիլմ նկարելու համար ժապավենը տրվում է սահմանափակ քանակությամբ, և նախքան նկարահանելը ստիպված ես շատ երկար մտածել, թե ինչ ես նկարում։ Չես կարող շատ անգամներ նույն կադրը նկարել։ Մոնտաժելը նույնպես պատասխանատու գործ է, մկրատով կտրում ես, մինչև կտրելը 7 անգամ չափում ես, մտածում, իսկ երբ Երևան դուրս եկավ թվային տեսագրումը, նկարահանելու հատկացված ժամանակահատվածը դարձավ անսահմանափակ։ Եվ վերջում, ինչ կցանկանայիք, ինչ խորհուրդ կտայիք նոր սերնդի ռեժիսորներին։ Ստեղծել յուրաքանչյուր նոր ֆիլմ այնպիսին, ինչպիսին կստեղծեր վերջինը։ Շնորհակալ եմ հարցազրույցի համար։